Ասա։ Լսի, ես հնարավորը էլ չկարողանամ մտնեմ դերոյնց տուն։ Այն ինչ ես առաջարկում։ Ինչ անես, ինչ չի հետաքրքրում, մի բան պետք է մտածել։ Լսի, դու քեզ նենց մի պահի, որ դու կապ չունես ես ամեն ինչի հետ։ Եթե ես չկարողանամ մտնել դերոյնց տուն, դու ես գնալու։ Ես դերոյնց տուն չեմ կարա մտնեմ, դու պատկերացնում ես, ես մտնեմ հիմա այնտեղ։ Տարօրինակ չի թվա։ Էդում հետ ես խոսում։ Հմ։ Դերոյնց տուն ես մտնում։ Տարօրինակ է, թե չէ, ինչ չի հետաքրքրում։ Ինձ պետքա, որ ինչ-որ մեկը կարողանա մտնել դերոյնց տուն։ Պարզեմ բացատրում։ Ինչ է այստեղ կատարվում։ Ալո։ Ալո, խոսա։ Ո՞նց է անին։ Դու ավելի լավ ասող պետք է մտնի դերոյի տուն ու ինչի համար։ Նորից եմ հարցնում, ով պետք է մտնի դերոյի տուն։ Դե, օրինակ եղբայրս։ Ինչի համար։ Անին չի պարկելու։ Այդ ինչ կապ ունի։ Դե, այնքանով կապ ունի, դու զբաղված ես, Մաշայի մոտ ես գնալու, իսկ Անին բան պետք է տարվի, բերվի, ես չեմ ուզում, որ ինքը մենակ մնա։ Բայց դու ասացիր, որ ինչ-որ մեկը պետք է մտնի դերոյի տուն, ոչ թե գնա ինչ-որ բան բերի։ Չես ասելու, մհետ էիր խոսում։ Չէ։ Պաստորեն, դրոյնց տուն պիտի գնաս։ Ես քեզ ասելու բան չունեմ, ալա։ Ինչի համար պիտի գնաս դրոյնց տուն, դու դրոյի անունը տվեցիր ու ես լսեցի։ Իսկ դու դրոյի հետ ինչ կապ ունես։ Ա, պաստորեն, չես էլ հերքում, որ ինչ-որ բան ես ծրագրել։ Իսկ ինչի պիտի հերքեմ, հա։ Դու գիտես հիմա ինչ վտանգավոր պահա, ալա, շատ վտանգավոր։ Ու դու կարծում ես, որ ես իմանալով, որ իմ ընկերը վտանգի մեջ է, պիտի իրան չասեմ դրա մասին։ Նայ, ուրեմն, եթե դու հիմա դրոյին ինչ-որ բան ասացիր, դու այդ վտանգի պահը ավելի կարագացնես։ Ինքդ որոշի, ասում ես, թե չէ։ Ես չեմ ուզենա, որ ինձ ու քեզ դրոյի պատճառով ինչ-որ բան պատահի։ Բայց չեմ էլ ուզենա, որ այդ տղան էլ վտանգվի։ Ամեն դեպքում Արմինեն սիրում էր իրան։ Ու սրանից ավել ոչ մի բան չեմ կարող քեզ ասել։ Ես ասացի, որ մեկը պետք է մտնի ձեր տուն, որովհետև Սերժը ասաց, որ չի ուզում մտնել ձեր տուն։ Ու ստացվեց, որ պատասխանը այդ բառով էր։ Բայց վերջի վերջում մեկը պետք է մտնի այդ տուն, թե չէ։ Ինչա մի բառ այդքան եղանակա փոխում։ Ամեն ինչ նորմալ է։ Նորմալ է։ Ուղղակի Սերժն էլ է խուսափում ձեր տուն մտնելու թեմայից, որովհետև այն անգամ ընկերոջդ հետ լավ չստացվեց, սխալ բան ստացվեց ձեր տանը։ Անին ո՞նց է։ Լավ չի, ոնց պետք է լավ լինի։ Ես արեցի, ես ընքան էի ուզում ազատվել քեզնից, որ դու ընտրեցիր այսպիսի մայր չունենալու տարբերակը, ես եմ մեղավոր։ Նան, հանգստացի, խնդրում եմ, կասես ինչ է եղել։ Ոչ մի բան, ես ուղղակի ուզում եմ լացեմ։ Լաց ինչքան ուզում ես, եթե կթեթևանաս, բայց մարդ առանց պատճառի չի լացում, չէ։ Ես միշտ բոլորին ցույց եմ տվել, որ ես ուժեղ եմ։ Երբեք ոչ մեկի մոտ չեմ լացել։ Բայց դա չի։
ես ուժեղ չեմ, ես էդ ուղակի խաղում եմ։ Ես չպիտի գայի։ Նան է, ով է քեզ նեղացրել։ Եթե չես ուզում, ոչ մեկի չեմ ասի, բայց գոնե ասա իմանամ։ Տյուշը, դրոն, երևի դրոն, որովհետև մենակ իրա նեղացնելու սենց գլացիր։ Ես եմ սխալ, ու ես միշտ իմ արած սխալների համար պատասխան եմ տալիս։ Կապ չունի, որ դու քո կյանքը ապրում ես նենց, որ հանկարծ սխալ չանես, ճիշտ ես ապրում ամեն վարկյանդ, ապրում ես նենց, որ հանկարծ ոչ մեկի չնեղացնես, որ ոչ մեկի ոտքը չտրորես։ Միևնույն է, ժամանակը գալիս, որ նենց սխալ ես անում, որ հետո մտածում ես ոնց այդ սխալը ուղես, բայց մեկը այդ ճանապարհն էլ չես գտնում։ Ինձ ոչ մեկ չի նեղացրել։ Ես եմ դրոյի առաջ մեղավոր, ես եմ դրոյի առաջ սխալ արել։ Ինքներս էլի։ Ես գիտեմ, որ քո համար էլա ցավոտ։ Ուղղակի ուրիշ մարդ չկա, որ ես իմ ու դրոյի հարաբերություններից կիսվեմ։ Ես իրոք գիտեմ, որ քո համար ցավոտ է։ Ուղղակի հիմա իմ կոկորդին նենց մի հատ սուտ կա, որ չգիտեմ ոնց եմ ապրելու։ Ես չգիտեմ դրանից հետո դրոն ինձ կների, թե չէ, ինձ կնկատի ընդհանրապես, թե չէ։ Ես չեմ զանգում դրոյին, որովհետև իմաստ չկա, երևի չի էլ պատասխանի։ Դու ես մեղավոր, դու եկար դրանից էլ ես ամեն ինչը սկսեցի քեզ պատմել։ Պետք կարաս գնաս, եթե գնաս դրանից չեմ նեղվի անկեղծ, որովհետև հասկանում եմ, որ քո համար էլ ես ամեն ինչը ցավոտ, դու իրոք շատ-շատ լավ մարդ ես։ Արի կլնի դու իմ փոխարեն մի որոշի, ես գնամ, թե մնամ։ Ասեմ ավելին, արի հետս։ Դու իմ հետ ես գալիս, ես չեմ թողելու ստեղ մենակով լացես, կամ ինչ պետք է գնաս տուն տանը լացես։ Բայց քո համար ավելի ցավոտ է լինելու։ Մեծ տղայն մի կերպ կդիմանամ, գնացի։ Շարժվե։ Դրո, ես ոչ հիվանդ եմ, ոչ էլ մահամարծ։ Դու արդեն գիտես տեղյակ ես։ Հա, ասել են։ Չասեին էլ ես գիտեի, որ ես երեխան չի լինելը։ Ինչի վրա ես զարմանում, որ ես ընդ սարն եմ խոսում, հա, դրոյ ես ես ամեն ինչի մեջով անցա։ Անի, ես արդեն չգիտեմ ինչ անեմ, հերթով բոլորոց որոշել եք գաք ու պարկեք հիվանդանոցը, ես արդեն չգիտեմ գլուխս որ պատին տամ, չեմ հասկանում, ով ավելի շատ իմ կարիք ունի, ում կողքին լինեմ, ում եմ ավելի շատ պետք։
Այդ նույն բանն է, ոնց որ ասեն Դերո ջան, որոշի, որը աչքը տա քեզ ավելի պետք, որ ձեռքը տա քեզ ավելի պիտանի։ Դրո, ես ուզում եմ ներողություն խնդրեմ քեզանից, ես գիտեմ, որ դա ոչ մի բան էլ չի փոխելու։ Դու ինձ համար աշխարհի ամենալավ եղբայրն ես եղել, իմ համար ամեն ինչ արել ես, բայց ես քեզ նույն կերպ չպատասխանեցի ու ես ուզում եմ ներողություն խնդրեմ։ Դու միշտ իմացել ես, որ ես օրինակելի եմ, որ իդեալական եմ, կներես ինձ։ Ես գիտեմ, որ ես ներողությունը ոչ մի բան չի փոխելու։ Հա, ես դա գիտեմ։ Ավելին ասեմ, այդ ծանր բեռը ընկնում է քո ուսերին։ Բայց ես ամեն ինչ Մաշի համար եմ անում, Դրո, ու հիմա Մաշը մենակ է ու մենք պետք է Մաշի կողքին լինենք։ Դու հանգիստ պարկի, լավ։ Մաշը բժիշկները ես գողության տակ է։ Մաշին մենք ենք պետք, Դրո, մենք։ Դրո, ես որոշել էի, որ պիտի ընդհատեմ հղիությունը։ Ու պատրաստ էի ես տենց քայլի գնալ։ Մաշը վատացավ։ Ու ես չգիտեմ, ոնց սեն ստացվեց։ Բայց ես պետք ընդհատեի իմ հղիությունը։ Ինչ ես խոսում։ Որ ես դոնորը լինեի Մաշի։ Այլի ինքնագլուխ նստել, քո համար ինչ-որ բան էի որոշել, հա՞, առանց քննարկելու։ Չէ, Դրո, չէ, ուղղակի կյանքն է տենց ստիպում, որոշումներ ընդունես։ Դրո, ես կտամ իմ երիկամը Մաշին, ուղղակի ժամանակա պետք, բժիշկներն ասեցին, որ պետք է մի քիչ կազդուրվեմ, ու փող պատվաստում կկատարեն։ Մենք կանենք նենց ոնց պետք է։ Մայց ես գտնելու եմ Մաշի, այդ անասունին գտնելու եմ։ Ու ինքը գալու է ու տերը կանգնելու իր երեխուն, անելու է այն ինչ պետք է։ Ճիշտ է, ես ուշացրել եմ այդ հանդիպումը, բայց կապ չունի, այդ հանդիպումը տեղի է ունենալու։ Ու ինքը գալու է ու Մաշի համար անելու է այն ինչ պետք է, նորից եմ ասում։ Բայց դու աշխատի այդ ուղությամբ մի մտածի, որովհետև դու դեռ երկրաժամանակ պետք է վերականգնվես։ Դրո, չէ, խնդրում եմ, պետք չի, ես արդեն 16 տարի այդ ամեն ինչը ջնջել եմ իմ ուղեղից, ես մոռացել եմ այդ ամեն ինչը։ Շատ ճիշտ ես արել, որ մոռացել ես։ Դու աշխատի այդ ուղությամբ մի մտածի, մոռացի ամեն ինչ, ինչ եղել է, բայց ես գտնելու եմ իրան, ու ինքը գալու է ու իր երեխա համար անելու այն ինչ պետք է։ Խնդրում եմ, Դրո։ Անի, ես հիմա ինձ հանգիստ եմ պահում, զսպում եմ, որ քո հետ վատ չխոսամ այդ թեմայի հետ կապված, ու նորից եմ ասում, այս թեմա մի բացի, լինելու անենց, ոնց ես եմ ասում, ու հետ չի քննարկվում։ Տաթև, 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 ուր ես, Անի իմ մոտից ես գալիս։ Հա, այ խելագար, հա։ Տրամադրությունից հետ հասկանում եմ, որ մեր բարի դեմքով ուսուցչուհին արել այն ինչ մտածել էր, Փաստորեն կյանքում մի անգամ չի խոփել, վերջապես, ասեց ու արեց, զարմանալի է, գիտես, մտածում էի, որ համարձակությունը չի ների, որ կկասկածի, որ չի անի, բայց արի ուտես, ձեր սերը, ախր ձեր սերը ենքան մեծ էր, որ նույնիսկ ինձ բանի տեղ չէիք դնում,
Ինքան էիք իրար սիրում։ Մտածում էի, սա երախեն է կծնվի ու խնդրեմ, էլ ինչ խնդիր։ Բայց արի ուտես, որ լավ չէինք ճանաչում մեր ուսուցչուհուն։ Ինչ։ Սա առաջին անգամը չի, որ ուզում ես հարված ես։ Հարվածի, ում ես սպասում, դե, խփի, կարող է հարվածելուց հետո հանգստանաս, հանդարտվես, միջիցդ հանես են ինչ-որ կուտակվածա, հմ? Հանգստացար։ Հա, ապրես։ Դե հիմա ասա, տենա ինչ ա եղել։ Ես առհասարակ մտածում էի դու խաբել չգիտես, որտեղ մարդկանց դեմքին ասում ես այնինչ մտածում ես։ Հիմա ինչ ա եղել։ Խաբել չգիտեի մինչև Հայաստան գալս։ Եկա Հայաստան ու սկսեցի խաբել։ Ու իմ համար չեմ խաբել, հավատում ես։ Հա, հավատում եմ, որ տեսա ոնց ես տանջվում, հավատում եմ, գիտեմ չես ասելու ինչ ա եղել, ու ես էլ չեմ ստիպելու, որ ինչ-որ բան ասես, բայց խնդրում եմ մի լաց, էլի սիրտը չի տանում, համ էլ մենք բոլորը սովորենք ես տեսնել ժպտալուց, իսկ ժպտալուց նենց ստացվում նաև ավել ես սիրունանում։ Դու գիտես ինչ ասես, որ մոտս ամեն ինչ փոխվի։ Իսկ կարաս ասես ինչ անեմ, որ սխալը սողեմ։ Դե, նախ պետք է սխալը դիմանամ։ Այն սուտը, որ ես այդքան ժամանակ դրոյից թաքցնում էի, այդ փոխել էր բոլորի կյանքը, հատկապես դրոյինը։ Ու ընդամենը մի քանի վարկյան էր դրոն այդ ամեն ինչի մասին իմացել ու ես տեսա ինքը ոնց է փոխվում, ինքը ոնց է ուրիշ մարդ դառնում իր հայացքը։ Ու ես իրոք չեմ ուզել, որ ցանկացած բան դրոյի կյանքը դեպի ավելի վատ փոխի։ Որովհետև սիրում ես։ Դրոն էլ քեզ է սիրում։ Իսկ եթե սիրում են, ուրեմն ներում են։ Ու դիմացինին ընդունում են նենց, ոնց ինքը կա իր թերություններով։ Ճիշտ է, կարող է անտարբեր խաղաս կամ քեզ կոպիտ պահես, բայց միևնույնն է, ներսումդ մի զգացողություն կա, որ հաղթում այդ բոլոր բաներին։ Բայց արի ինձ խոսք տուր մի բան, որ էլ երբեք սուտ չես ասելու, նոր սուտ ուսերից չես վերցնելու, որովհետև այդ սուտը իր հետ նոր պատմություն ա բերելու, ու ստի բեռ ուսերիդ հաստատ երկար չես գնալու։ Երևի ճիշտ ես։ Մուշոն է զանգում։ Ուզում է իմանա ոնց ենք։ Բայց ես իրան չեմ ասել, որ դու իմ հետ ոչ մի կապ չունես ու չես էլ ուզում ունենաս։ Բայց երևի արդեն ժամանակն է, չէ՞, որ չխափենք։ Նան, ինչքան ենք խափելու։ Արի այս պահից սկսած գոնե այս մի սխալը տուղի։ Հա, Մուշ ջան, ես էլ քեզ էի ուզում զանգեի։ Հիմա խելագարը ես եմ, թե դու ես ինչ արեցիր։ Դու գիտեիր, որ անինաղի է, գիտեիր, որ պատրաստվում է ու ինչ։ Ինչ, պետք է գայ Վասեի մոտդ, ասեի քեզ դրա մասին, որ գնայիր փրկեիր։ Բայց հասկանում ես, որ խոսքը մարդու կյանքի մասին է։ Ես ոչ մի բանում մեղավոր չեմ, ես խոսել եմ հետը, ասել էի, որ այդ երեխուն մեզ տա, որ ես կպահեմ ու ամեն ինչ լավ կլինի։ Չէ, դու իսկականից խելագար ես։ Որ մեր երեխեքին կորցնում էինք, սենց ծանր չէիր տանում։ Ձենդ կտրի։ Ավելի լավ չէր ինձ տարե տերեխուն, կան սպաներ, հմ? Ավելի լավ չէր, տեսնում ես ինչ մարդու ես սիրել, ինքը կեզ սիրում ա, հա, կեզ տվում ա սիրում ա, սիրող մարդը տենց կայլի կդիմի, ոչ,
ինքը քեզ բանի տեղ չդրեց, գնաց ու արեց այդ քայլը։ Տեսնում ես ինչ մարդու համար ես ընտանիքդ քանդել, գիտակցում ես։ Չէ, դու հիմա հասկանում ես ինչ ես խոսում։ Քեզ հիմա ինչ ա թվում, այդ երեխեն որ չկա, քո շանսերը մեծանում են, հա։ Դու հիմա մտածում ես այդ երեխեն որ չկա, դու ամեն ինչ կանես ու մենք նորից կմիանանք։ Չէ, լուրջ, դու հիմա այդպես ես մտածում։ Ուշադիր ինձ լսի, այդ երեխու չլինելը քո կյանքը հիմա ավելի ա բարդացնում։ Տաթև, եթե այն ժամանակ քեզ չէի սիրում, հիմա քեզ տանել չեմ կարողանում։ Չեմ ուզում քեզ տեսնել, այդ երեխու չլինելը քո վրա շատ թանկ ա նստելու։ Ես այդ մեկը քեզ խոստանում եմ, Տաթև։ Դու քեզ կողքից լսում ես, հա։ Իսկ ինչ էիր ուզում, ինչ էիր ուզում, որ գայ, հասնեի մոտը տասեի, շնորհավորում եմ, դուք պապա եք դառնալու, հա։ Էդ էիր պատկերացնում։ Գնա ստեղից, չեմ ուզում քեզ տեսնեմ, գնա, չեմ ուզում ես տան մեջ քայլես։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գնա, հատկապես հիմա։ Գնա ստեղից, Տաթև, չեմ ուզում քեզ տեսնեմ, գնա ստեղից։ Բա, տեսնում ես կյանք ինչ բանա։ Տեսնում ես, երբ որ ինչ-որ քայլերի ես գնում, հետո կյանքը իրապատասխանն ա տալիս քեզ։ Դուք իմ մեջքի հետևում իրար սիրում էիք, հարաբերություններ էիք հաստատել, խաղեր էիք խաղում, ինձ ուզում էիր ապտակել, տեսար կյանքը ինչ բանա, տեսար ոնց ապտակեց քեզ էլ, Անիին էլ, ես էիք ուզում։ Ինչ ես դու հիմա խոսում, ես դու ես։ Ես էստեղ եմ մնալու այնքան ժամանակ, մինչև իմ ու քո միջև մի հատ մեծ հավասարության նշան դրվի, ես հասնելու եմ դրան, ու դուք բոլորդ պատասխան եք տալու, խոստանում եմ, հատ, հատ։ Հավատում եմ, հա, հավատում եմ։ Հա, Նանայի հետ եմ։ Ուզում ես, որ էլի խափեմ։ Չէ, ուղղակի ուզում եմ ինձ մի քիչ ժամանակ տաս, մի քիչ խնդրում եմ, որ ես ուղղակի կարողանամ ես պատմությունից դուրս գամ, եթե դու Մուշոյին ամեն ինչ պատմես, ես գնալու եմ ու հետո ոչ մեկը չեմ կարողանալ Մուշոյին ինչ-որ բան բացատրենք, հասկանում ես, ես հետո գնալու եմ ու ավելի խճճվեմ, ուղղակի ես էլ չեմ ուզում գնամ, խնդրում եմ։ Դու ինձ ժամանակ չես խնդրում, դու ուզում ես, որ ես խաղամ, իբր մենք հարաբերությունների մեջ ենք, հետո ինչ-որ է դեր ինձ դուր ա գալիս, ես էլ եմ ի վրա զարմանում, թե ոնց եմ սենց բաներ ասում, համ հաճելի ա, համ ցավոտ։ Իմ համար էլ է ցավոտ արդեն։ Կյանքում չես պատկերացնի ինչ եմ զգում։ Լավ, քեզ կարգի բեր, գնանք հիվանդանոց, չեմ ուզում մաշին երկար թողենք, գնանք միջև տեսնենք դրան ուրա։ Ուղղակի չէի ուզում, որ այդ վիճակում ինչ-որ սխալ քայլ անես, ամեն դեպքում ստեղ քո համար ես եմ պատասխանատու, տենց ա ստացվել։ Աղբերդ իմ զանգին է սպասում, չեմ ուզում քո ներկայությամբ խաղամ գոյություն չունեցող հարաբերություններ, բայց դու հանգիստ եղի, ես ամեն անգամ Մուշոյին սպառիչ պատասխաններ եմ տալիս, ճիշտ ա, դա ինձ հետո ինձ անասուն եմ զգում, բայց չեմ կարաչանեմ նենց ոնց կես խոստացել եմ, ինչու՞ ես մի քիչ առաջ ինչ էի ասում սիրելու հետ կապված։ Քեզ կարգի բերարի։ Դրո, ես չեմ ուզում տեսնեմ այդ մարդուն, չեմ ուզում։ Անի, հիմա կարևորը Մաշի առողջությունն է, մենք ուրիշ բանի մասին չենք կարող մտածենք կամ ընտրենք, հասկանում ես։
Դրո, ես չեմ ուզում այդ մարդը իմանա Մաշի գոյության մասին, չեմ ուզում. Անի, Մաշին դոնոր է պետք. Ես եմ լինելու Մաշի դոնորը, դրո. Ես կարամ լինեմ, հասկացի ինձ, խնդրում եմ գոնե ես մի անգամն էլ ընթառաջի ինձ. Ես գիտեմ, որ ես քեզնից շատ բան եմ խնդրում, բայց ես մի անգամն էլ. Մաշը ունի ընդամենը մի ընտանիք, դա ես եմ ու դու, դրո, ուրիշ ոչ մեկը. Խնդրում եմ, դրո, գնանք Մաշի մոտ. Ան, գնալու մասին ոչ մի խոսք. Մինչև դու լրիվ չապակին վես, ոչ մի տեղ չեն գնալու, նենց որ պարկի հանգստացի շուտ արա, պարկի. Գիտեի, որ ունի։ Ույչ, ես չեմ գալիս։ Մենք հիմա պետք է Մաշի կողք կլինենք։ Որ դրան ընդեղ լինի։ Շատ ավելի լավ, որ տենց լինի։ Բայց ինչ է կատարվում։ Չգիտեմ, բայց դու ստեղ սպասես, սա կհասկանամ։ Բժիշկը ասաց, որ կաթիլային չես ուզում ստանաս։ Այլ ինձ կաթիլայինը չի օգնի։ Եղածը եղած է դրու։ Արի գնանք Մաշի մոտ։ Գնանք, հատկապես, որ Մաշը աչքերը բացել է, ու մեզ է հարցնում, ու մենք էլ կողքը չենք, որ գրկենք թուշիկը պաչենք։ Լուրջ ես ասում, չես խափում, չէ։ Չէ, չեմ խափում, բժիշկը նոր զանգեց, ասեց, որ Մաշը աչքերը բացել է։ Բայլում ենք սպասում։ Սպասում ենք, որ կաթիլայինը ստանաս, նոր գնանք։ Հիմա դու որոշի։ Ինչ ենք անում։ Ինքան ուրախ է, ինքան ուրախ է։ Լավ է, չէ՞, որ Մաշը լավ է։ Բա ոնց լավ չի։ Ես ճիշտ եմ եկել, սա Արմինեի տունն է։ Հա, ու Ալայի։ Այո, դուք ճիշտ եք եկել, համեցեք, ծուշի մայրն է Մարգարիտը։ Ես գիտեմ Մարգարիտանովը, լսում եմ Մարգո։ Բարև ձեզ։ Հաջողություն։ Ես ընդամենը երկու րոպեով, ուղղակի ուզում է իմանալ, որ… Ուզում է իմանալ ճիշտ հասցեով ես եկել, թե չէ, իմացար։ Սյուշա այնպիսի բաներ էր ասել, որ… Ես չեմ ուզում, որ քո նման մեկը իմ տանը գտնվի։ Ընդամենը երկու րոպե։ Համեցեք, խոսեք, իհարկե, եթե ձեզ չի ճնշում ես վատ միջավայրը, խոսեք, որովհետև ժամանակին ճնշելա չէ։ Լսի… Թող խոսի, խնդրում եմ, թող խոսի, տեսնենք ինչ է ասում։ Թողնում եմ։ Ես էլ եմ ուզում խոսի, ուզում եմ հասկանամ, թե ոնց ա գտել ես հասցեն ու ես տունը ոնց ա գտել։ Դե լսում ենք ձեզ։ Մարգոգուցե նստես։ Պարզա, հիմա էլ ես զզվանք ապրում, հա։ Լավ, մի ընդհատի, հասկանանք ինչ ա կատարվում, ասեք։ Thank you.
դուրս էինք եկել ու նորմալ ախպերս, քո բացակայության ընթացքում ես ու նանեն ստեղ ենք եղել։ Ուղղակի չթողեցին, որ մոտը մտնենք։ Դրո բժշկի հետ կխոսես լավ։ Ա, կխոսամ ու հետո կմտնենք մոտը։ Ինքան ուրախ եմ։ Ես ան չեք հո պատասխանատուն։ Ես որոշում եմ, որ մնաս, ուրեմն մնում ես, հախնել է լուծում չի։ Ես ես մեզ վախացնում, էլ սենց բան չանես։ Դրա փոխարեն ինչ կունենամ։ Դրա փոխարեն ես կհաշտվեմ քո վատ գնահատականների հետ։ Դրա փոխարեն դու կարող ես չիպս ուտել, երբ ուզես։ Ու ես ամբողջ գիշեր խոստանում եմ հետդ ֆիլմ կնայեմ։ Ես էլ քեզ խոստանում եմ։ Դու տուն արի, որ ես ամեն անգամ տուն գալուց առաջ մտածեմ քեզ ինչ կոնֆետներ բերեմ։ Ու կապ չունի։ Կհավանես, թե չէ։ Եթե նույնիսկ չհավանես, ես պատրաստ եմ էդ էլ տանը։ Մենակ տուն արի, լավ։ Իմ ամենալավ ընտանիք։ Ուժերը հավաքի Մաշաս։ Աստված լսում այմ աղոտքները, ես գիտեմ, որ լսում է։ Մի դուր փակվում, այսկ մի ուսը բացվում։ Շատ եք լացել։ Ես չէ, դրոն հա։ Դենց է պիտի լիներ, ախպերս, ոնց է Մաշը, ինչ է պետք ասա, ինչ անեմ։ Բժիշկը ասեց, որ Մաշին հանգիստ է պետք։ Ու բացառության կարգով մենակ Անիին թողեցի մոտը։ Դու ինչ պետք է արել ես, ախպերս, ես շատ շնորհակալ եմ քեզանից, ես ուղղակի ուրիշ տարբերակ չունեի։ Անին լավ չէր ու պետք է մնայի մոտը։ Ինչ տարբերությունով աստեղ եղել, կա տարբերություն։ Ու եթե որոշել է շնորհակալական խոսքեր ասես, մի վարկյան։ Ինչ ծանրես։ Ուրեմն պետք է մի հատ էլ մեդալ Նանեին տաս, որովհետև ամբողջ ընթացքում ստեղ միասին ենք եղել։ Դե, դեպքում Նանեին էլ եմ շնորհակալ։ Ես ինչ պաշտոնական տոներ տղա։ Մտես խելագարին մի հատ ջիգարով հավեսով ասա։ Դրո։ Երևի ինչ գնացել ես, մի սանտիմետր հեռու չի գնացել ստեղից։ Նանա, ինչի մի բան չես ասում։ Երևի Նանեն հոգնել է։ Ճիշտ կլինի, որ իրան տուն տանես հանգստանա ապա։ Նանեն չի հոգնել։ Տանտեղն էլ գիտի, որտեղ ի դեպ ապրում է ժամանակավոր ու հետո թողելու է գնա։ Ու ես տեղ Մաշի համար եմ։ Ու մնալու եմ այնքան, մինչև Մաշի իրան լավ զգահեղավ։ Ու կարող է ինչ-որ հրաշքով ինձ ներս թողեն ու ես մտնեմ Մաշին տեսնեմ։ Հա ու ճիշտ են ասում, որ պետք չի ուղղակի անկոչ հյուրի նման գալ ու խցկվել ինչ-որ մարդկանց կյանք։ Ու գնալու եմ։ Նանես, ինչեր ես խոսում։ Ընդհանրապես ես ամեն ինչ հետ կապ չունեցող ու քեզ չսազող։ Կլինի դու մենակ կատական ես։ Այդ քո մոտ ամենալավն է ստացվում։
Ես ասեցի այն, ինչ պետք է ասեի, ու երևի ով պետք է հասկացավ ինձ։ Ապեր գնաց։ Տեսաբա։ Որ տեսար ինչ։ Կամ որ տենում ես գնում, ինչի՞ ես գնում հետևից։ Կրվել եք։ Դրոբ, չգիտեմ, կարող ասես, որ այդ իմ գործը չի, բայց եթե չասեմ, կտրակեմ։